Հարիճավանքի 13-րդ դարի որմնանկարը վերականգնվում է։ Նախագիծն իրականացնում են իտալահայ ճարտարապետ Արա Զարյանը և որմնանկարների վերականգնող մասնագետ բելգիացի Քրիստին Լամուրեն։ Նրանք շուրջ մեկ ամիս է աշխատում են հուշարձանում։ Օդիգիտրիա որմնանկարն է, հունարենից թարգմանաբար նշանակում է ճանապարհ ցույց տվող։ Քրիստոնեական պատկերագրության մեջ Տիրամոր ամենահայտնի կերպարներից է՝ Աստվածամայրը գահին նստած, գրկում մանուկ Հիսուս։ Ախտորոշման, մաքրման, վերականգնման և կոնսերվացման աշխատանքների արդյունքում մասնագետներին հաջողվել է որմնանկարը դարձնել ընթեռնելի և բացահայտել նոր մանրամասներ։ Որմնանկարի մասին փաստագրական շատ տեղեկություններ հայտնի չեն։ Միակ հայտնի փաստն այն է, որ ստեղծվել է 1235 թվականին։ Մասնագետների խոսքով թվագրությունը գրեթե անվնաս է պահպանվել, մինչդեռ արձանագրությունն ու պատկերային ամբողջական հորինվածքը զգալիորեն վնասվել են։ Մեր աշխատանքը Հարիճավանքի որմնանկարների բեկորների հետ սկսվել է մի քանի տարի առաջ։ Մենք 21 թվականին, 2021 թվականին, 2021 թվականին առաջին անգամ եկանք այստեղ, որովհետև գիտեինք, որ որմնանկարի հետքեր կային, կտորներ կային։ Եկանք այդպես ուղղակի նայեցինք, բավական քիչ բան էր երևում, նախ որովհետև ինքը իր տեղադրությունը այնպես է, որ կենտրոնական մասն է գավիթի, որ կա, այնտեղ լուսավոր է, այսինքն երդիկ ունենք այնտեղից է լույսը և փոքր պատուհաններ կան, այսինքն ինքը ընդհանրապես մթնոլորտը գավթի ներսում մութ է, բայց լույսերով բանով այդպես եկանք նայեցինք և չենք պատկերացնում ինչ է առաջին հերթին, ճիշտն ասած, չգիտենք ինչ է, ինչ պատկերագրություն է նկարված։ Հետո մյուս անգամ մյուս տարի վերադարձանք 22-ին և որոշեցինք ավելի լավ ուսումնասիրել և նախագիծ անել։ Նախագիծը 5 տարի տևած նախապատրաստական աշխատանքներից և մի քանի փուլով քննարկումներից հետո հաստատվել է Հայաստանի Հանրապետության Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության մոնումենտալ նկարչության գիտամեթոդական հանձնաժողովի կողմից։ Վերականգնման աշխատանքները մեկնարկել են Ամենայն Հայոց Կաթողիկոսի տնօրինությամբ և օրհնությամբ։ Վերականգնող մասնագետների առաջնային նպատակը եղել է պահպանված հատվածների ամրակայումը և հետագա վնասման կանխումը։ Շուրջ 8 քառակուսի մետր մակերես զբաղեցնող որմնանկարից պահպանվել է մոտ 3 քառակուսի մետր հատվածը։ Հիմնական հարցը, ասենք, ինչու է վնասվել։ Երկու հիմնական պատճառ կա։ Առաջինը, որ տանիքում, տանիքից, ուրեմն, երբ որ հպվել է գավիթը եկեղեցուն, այդ հպման մասում, վերևի մասում տանիքում, ուրեմն, առաջացել է, տարիների ընթացքում շարժվել են սալերը և այնտեղից, ուրեմն, ջուրը կամաց-կամաց հոսացել։ Այսինքն, ինչքան անձրևներ են եկել այստեղ կամ ձնհալներ են եղել, այդ ձնհալների կամ անձրևների հետևանքով պատի եզրով, այսինքն գավիթի և եկեղեցու պատի եզրով հենց տակն էլ գտնվում է որմնանկար։ Այդտեղ որ հոսացել է ջուրը, ծորացել է և այդ հետքերը բոլորը կան։ Տիրամոր և մանուկ Քրիստոսի պատկերներից պահպանվել են միայն վարսերի ու լուսապսակների առանձին հատվածներ։ Կենտրոնական հորինվածքի երկու կողմերում նշմարվում են Միքայել և Գաբրիել հրեշտակապետերի ուրվագծերը։ Քրիստին Լամուրի խոսքով որմնանկարի քայքայմանը նպաստել են ոչ միայն անձրևաջրերի ներթափանցումը կամ բնական աղետները։ It's very damaged. Որմնանկարը զգալիորեն վնասված է։ Պարզ երևում են քարերի հարվածները, որոնց հետևանքով վնասվել կամ ամբողջությամբ ոչնչացվել են պատկերների դեմքերը։ Չենք բացառում, որ վնասումը կարող է լինել դիտավորյալ։ Վերականգնման հիմնական աշխատանքներից առաջ նախ լուծվել են ջրամեկուսացման և խոնավության խնդիրները։ Խոնավություն կա, այո, կա, որտեղից է, տանիքից է, ուրեմն պիտի տանիքը վերանորոգվի։ Ով պիտի վերանորոգի, մենք նախագիծ արեցինք մի հատ լրացուցիչ։ 23 թվականին եկանք, հատուկ գործիքներ ունեինք, հատուկ նյութեր ունեինք, Իտալիայից եկանք, ես բարձրացա տանիք և մի ընկեր ունեմ, ինքը ինձ օգնեց ու այդ ամբողջ ջրամեկուսացումը մենք արեցինք, մաքրեցինք, այդ ջրամեկուսիչ նյութը դրեցինք, խոնավությունը չափել ենք սկզբից, մի տարի հետո եկանք խոնավությունը չափեցինք երկրորդ անգամ, տեսանք, որ ամեն ինչը շատ լավ է, այսինքն ինքը չորացել է։ Ուրիշ խնդիր առաջացավ, սնկաբանական։ Քանի որ խոնավություն կար, ուրեմն բորբոս կար, ուրեմն սնկեր էին աճել որմնանկարի պատկերի վրա, այն հատվածները, որոնք որ պահպանվել էին, արեցինք այդ ամբողջ մասը սնկաբանական։ Եվ թույլատրություն տվեցին և փաստորեն հիմա մենք եկել ենք արդեն հունիսի 3-ից սկսել ենք աշխատանքները։ Առաջին անգամ չէ, որ վերականգնող ճարտարապետ Արա Զարյանն ու որմնանկարների վերականգնող Քրիստին Լամուրեն սեփական նախաձեռնությամբ ու անձնական միջոցներով հանձն են առնում հայկական սրբավայրերի որմնանկարների վերականգնում։ Լմբատավանք, Հաղպատիվանք, Դադիվանք, Արթիկի Սուրբ Գևորգ, Մաստարայի Սուրբ Հովհաննես, Կարմրավոր եկեղեցիներ։ Իսկ Որոտնավանքի միակ որմնանկարը հնարավոր է մինչ օրս էլ վերականգնված չլիներ, եթե 2011-ին այնտեղ չայցելեին մասնագետները։ First time I came to Armenia, it was a tourist trip. Առաջին անգամ որպես զբոսաշրջիկ Հայաստան գալուց հետո տպավորվել էի Որոտնավանքի որմնանկարներից մեկով։ Վերադառնալով Իտալիա, կապ հաստատեցի ճարտարապետ Արա Զարյանի հետ և առաջարկեցի պահպանել այն։ Ստացանք թույլտվություն և 10 օրում ավարտեցինք վերականգնումը։ Հայաստանում հաճախ ուշադրությունը կենտրոնանում է սրբավայրերի ճարտարապետության վրա, մինչդեռ որմնանկարները մնում են ստվերում։ Ես սիրում եմ այս պարզ ու ազդեցիկ մշակույթը։ Քրիստին Լամուրեն 45 տարի զբաղվում է այս աշխատանքով և Իտալիայում 100-ից ավելի որմնանկարներ է վերականգնել։ Լմբատավանք here, the first one. Ամենածավալուն աշխատանքը եղել է Լմբատավանքում, որտեղ 5 տարի ամռան ամիսներին եկել ենք Հայաստան մի քանի փուլով աշխատելու համար։ Զուգահեռ ուսումնասիրում էինք նաև Արագածի տարածքում գտնվող եկեղեցիները՝ հասկանալու համար, արդյոք Լմբատավանքը միակ որմնանկարներով հարուստ հուշարձանն է։ Հառիճավանքի որմնանկարի վերականգնման նախագծի հեղինակային հսկողության պատասխանատուն իտալաբնակ փորձառու վերականգնող Լիաննա Ղուկասյանն է, իսկ տեխնիկական ծառայության պատասխանատուն Ռիջիտ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Հիմնականում ուրեմն ամրակայումն է, ամբողջ ու շատ եզրեր կան, որովհետև կտորներ են տարբեր, ու այդ բոլոր կտորները պիտի եզրերը ուրեմն մաքրես և ամրակայես, որպեսզի ինքը ամուր լինի և այդ պահպանված կտորների մասնիկները չկորեն, չընկնեն, որովհետև եթե պոկվեցին, ընկան, ուրեմն որմնանկարը ավելի կվնասվի ու ավելի քիչ կհասկացվի։ Եվ ներարկումներ ենք անում, որովհետև բավականին ներարկումներ կան։ Այսինքն բավական է այնտեղ մի քիչ դու ձեռքով անես, տեսնում ես, որ տակը դատարկ է, ուրեմն այնտեղ պիտի անցքեր անես և հատուկ նյութերով, որոնք Իտալիայից ենք բերել բոլորը, պիտի ներարկում անես, ինքը պիտի չորանա, հետո մաքրես, հետո սնկաբանական բաներն անես, այսինքն բավական երկար այդպես աշխատանքներ կան, որոնք որ իսկապես չեն երևում, պիտի ասեն, այս ինչ արեցին, եկան գնացին, բայց այդ բոլոր աշխատանքները պետքական են շատ։ Մասնագետները Հառիճավանքի որմնանկարի ամբողջական ենթադրյալ հորինվածքը նախատեսում են վերարտադրել արհեստական բանականության օգնությամբ։ Վերակազմությունը լուսային պրոյեկցիայի միջոցով, Արա Զարյանի խոսքով, կարտացոլվի որմնանկարի պատին, հնարավորություն տալով մարդկանց տեսնել հուշարձանի նախնական տեսքը։ Նախաձեռնությունը դեռևս գտնվում է մշակման փուլում։ Ծրագրի իրականացման համար վերականգնող մասնագետներին անհրաժեշտ են համակարգչային ծրագրավորման մասնագետների ներգրավվածություն և համապատասխան թույլտվություններ, ինչը ենթադրում է նաև լրացուցիչ ֆինանսական միջոցներ։ Անուշ Առաքելյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։ Վազգենյան հոգևոր դպրանոցում առօրյա աղոթքներին ու սերտողություններին զուգահեռ սովորական մի սենյակում արվեստանոց է գործում։ Սենյակի տերը չորրորդ լսարանի սան Թադեոս Վարդանյանն է։ Այս լուսավոր սենյակում նկարչական պարագաներ են։ Խնամքով ու յուրահատուկ հոգատարությամբ դասավորված են վրձինները, ներկապնակները։ Հենց այս համեստ անկյունում են կյանք առնում երիտասարդ սանի կտավները։ Նախքան Ճեմարան ընդունվելը, իհարկե, զբաղվել եմ հիմնականում աշխարհիկ նկարչությամբ։ Մանկուց եմ նկարում, ծնողներս տեսնելով իմ մեջ այդ շնորհը, ուղղորդեցին ինձ սկզբում գեղարվեստի դպրոց, որից հետո արդեն ես մեկնեցի Թերլեմեզյան։ Սակայն Թերլեմեզյանում ուսանելու տարիներին հասկանում էի, որ այնտեղ ձևերն եմ ուսումնասիրում, եւ երբ որ արդեն եկա Գևորգյան հոգեւոր ճեմարան, հասկացա, որ այստեղ ուսումնասիրությունը էության վրա է, եւ իհարկե այստեղ մարդը ուղղակիորեն սովորում է, թե ինչ է հոգեւոր կոչումը, ինչ է պաշտոնը առհասարակ անձնական կյանքում, համայնական կյանքում, եւ իհարկե այդ շնորհն է, որ մարդուն ուղղորդում է դեպի Աստված։ Ասում է, երբ սկսել է գիտակցել, որ ցանկացած շնորհ Աստծուց է տրվում, որոշել է ստացածը յուրովի վերադարձնել, ընտրելով հոգևոր ուղին։ Ես հավատում եմ, որ յուրաքանչյուր մարդու տրված է որոշակի շնորհ, ամեն մեկին տրված է յուրովի, եւ այդ շնորհն է, որ հիմք է հանդիսանում, ուղի է հանդիսանում Աստված ճանաչողության համար եւ դեպի Աստված ընթանալու համար։ Նախկինում Թադեոսը հիմնականում դիմանկարներ ու բնապատկերներ է նկարել։ Անհրաժեշտ գիտելիքն ու հմտությունը Թերլեմեզյանում ձեռք բերելուց հետո այսօր արդեն սրբանկարչությամբ է զբաղվում։ Նաև դպրանոցի հոգևոր մթնոլորտն ու միջավայրն են թելադրել մուտք գործել եկեղեցական կանոնիկ արվեստի բարդ ու պատասխանատու աշխարհ։ Երրորդ լսարանից սկսած ես որոշեցի զբաղվեմ պատկերագրությամբ։ Հիմնականում պատասխանատվության զգացումն է, որ ինձ թույլ է տվել սկզբում չզբաղվելու, հետո արդեն ուսումնասիրություններից հետո քայլեր անելու այդ ուղղությամբ։ Սակայն մինչև դա իհարկե ուսումնասիրական, հետազոտական աշխատանքների մեջ եմ եղել, հետո նոր արդեն այդ ճանապարհով եմ ընթացել։ Քրիստոս Պանդոկրատոր, Քրիստոս Ամենակալ։ Հենց այս մեծադիր սրբապատկերի վրա է Թադեոսն աշխատում արդեն շուրջ 1 տարի։ Կանոնիկ սրբանկարչության մեջ ամենակալի կերպարը պահանջում է տեխնիկական ճշգրտություն և, որ ամենակարևորն է, հոգևոր խորը պատրաստվածություն։ Սրբապատկերագրության մեջ շատ կարևոր է, որ ուշադրություն դարձնենք կանոնականությանը։ Պատկերելով Քրիստոս Պանդոկրատոր, մենք ուշադրություն ենք դարձնում, որ Քրիստոս իբրև թագավոր և իբրև ծառա է մեզ ներկայանում, այսինքն նա գալիս է ծառայի կերպարանքով, ծառայի կոչմամբ, քանի որ պատկերում ենք մարդացյալ Աստծուն։ Նրա ձեռքին սովորաբար պատկերվում է ավետարան։ Ես որոշեցի պատկերել զորավոր ավետարանը, այդ պատճառով մեկնեցի Մատենադարան և ընկերներիս միջոցով նաև ուսումնասիրական աշխատանքներ իրականացրեցի, որոշ կատալոգներ ուսումնասիրեցի, որը օգնեց ինձ իհարկե նախ ընտրություն անելու և հետո նաև պատկերը իրականացնելու։ Վազգենյան հոգևոր դպրանոցի տեսչական կազմը միշտ էլ սատարում է սաներին, օգնում հնարավոր ամեն բանով, որպեսզի տղաները զարգացնեն իրենց տաղանդն ու նախասիրությունները։ Դպրանոցի նախկին և ներկա տեսուչների անմիջական աջակցությամբ ու միջնորդությամբ երիտասարդին տրամադրվել են առանձին սենյակ, անհրաժեշտ նյութեր, որպեսզի կարողանա կյանքի կոչել իր ստեղծագործական երազանքները։ Երրորդ լսարանում, երբ որ ես արեցի իմ աշխատանքը, Հայր Շահեի միջնորդությամբ, նաև միջոցով այդ աշխատանքը նվիրաբերեցինք վեհափառ հորը, և դա առաջին աշխատանքն էր։ Տիրամայրը մանկան հետ թեմայով աշխատանքը, վեհափառը իր գոհունակությունը հայտնեց, երբ աշխատանքը տեսավ, և հոգատարությամբ նաև նշեց, որ հետագայում իհարկե իմ աշխատասիրության միջոցով այդ ամենը կարող ենք նվիրաբերել ի սպաս Աստծու և եկեղեցու։ Թադեոսն ասում է, կան անցյալում արված աշխատանքներ, որոնք կարևոր հետք են թողել իր ստեղծագործական կյանքի վրա։ Դրանցից է պատերազմական օրերի մասին պատմող կտավների այս շարքը։ Պատերազմի սկզբնական շրջանում եմ արել, այն հիմնականում այն լարված մթնոլորտը և նաև սպասումները, թե ինչեր պետք է տեղի ունենան, հիմնականում փոթորիկը, և փորձել եմ դա բնության տեսքով արտացոլել, ցույց տալ, և երկրորդը արդեն պատերազմից հետո ժամանակն է, երբ ամեն բան ավերված է և այդ ամենը կրկին փոթորիկի տեսքով է ցույց տրված։ Հիմա Թադեոսը միայն սրբանկարներ է նկարում։ Ասում է, իր համար սրբապատկերը առաջին հերթին պատուհան է դեպի Աստված։ Ասում է, այս գործում չափազանց կարևոր է պատասխանատվության բարձր զգացումը, քանի որ յուրաքանչյուր գիծ և գույն իր մեջ խորհուրդ է պարունակում։ Անուշ Առաքելյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։ Պայծառակերպության տոնն այս տարի կնշվի հուլիսի 12-ին։ Պայծառակերպությունը կամ Վարդավառը հայ առաքելական եկեղեցու 5 տաղավար տոներից է, որին մարդիկ պատրաստվում են շաբաթապահքով։ Յուրաքանչյուր պահք առիթ է մեղքերը ինքնաքննությամբ ճանաչելու, աղոթքով, բարի գործերով, խոնարհությամբ և ապաշխարությամբ զղջալու և ապաքինվելու։ Կարևոր է պահեցողությունը անցկացնել աղոթքով, Սուրբ Գիրք կարդալով, խորհրդածելով և եկեղեցի հաճախելով։ Պայծառակերպության տոնը Թաբոր լեռան վրա Քրիստոսի այլակերպվելու և աշակերտներին աստվածային փառքով երևալու ավետարանական պատմության հիշատակությունն է։ Այդ դրվագը նկարագրել են Մարկոս, Ղուկաս և Մատթեոս ավետարանիչները։ Քրիստոսի դեմքը փայլեց որպես արեգակ, իսկ նրա զգեստները դարձան սպիտակ, ինչպես լույսը։ Թաբոր լեռան վրա տեղի ունեցածը Հիսուս Քրիստոսի աստվածային բնության հավաստումն է, ասում են հոգևոր հայրերը։ Պայծառակերպության տոնը կամ ինչպես ժողովուրդն է սիրում անվանել Վարդավառը, մեծ ժողովրդականություն է վայելում, հարուստ է ավանդույթներով։ Օրվա տոնական մթնոլորտը ապահովում է միմյանց վրա ջուր ցողելու ավանդույթը։ Պայծառակերպության տոնին հուլիսի 12-ին բոլոր եկեղեցիներում կմատուցվի տոնական պատարագ։ Հաջորդ օրը մեռելոց է։ Կրկին պատարագ է մատուցվում, որի ավարտին կատարվում է հոգեհանգստյան կարգ։